New York-ի Սուրբ Վարդան Մայրտաճարի հրապարակում բացվեց հայոց ցեղասպանության 100-ամյակին նվիրված հուշարձանը՝ Միգրացիա արտագաղթ անվամբ։ Հայտնի քանդակագործ դիզայներ Մայքլ Արամի ստեղծագործությունը։ Հարյուրավոր New York-ահայեր եւ օտարազգի հյուրեր էին եկել մասնակցելու այս հոգեթով արարողությանը։ 10 ֆիթ մոտ 3 մետրանոց հուշարձանը իրենից ներկայացնում էր թռչունների ճախրանքը պատմական Հայաստանի սրտից։ Բրոնզից եւ փայլեցված մետաղից պատրաստված սալաքարը կտրված արևմտյան Հայաստանի ձևով նրանից ճախրող թռչունները արտիստի խոսքերով խորհրդանշում էին հայի հավերժությունը, հույսն ու ապագան։ Հուշարձանը բացվելուց հետո օծվեց սրբազան հայր Տեր Խաժակարգ եպիսկոպոս Բարսամյանի ձեռամբ։ As we stand migrations and view our own reflections in Կանգնած այս արտագաղթ անունը կրող արցանի կողքին մենք տեսնում ենք մեր ճակատագրի արտացոլումը։ Այս կոթողով մենք ցույց ենք տալիս մեր համերաշխությունը բոլոր նրանց հանդեպ, ովքեր անցել եւ անցնում են այն նույն տառապանքի միջով, որով անցել է հայ ժողովուրդը։ Հուշարձանի հեղինակը Նյու Յորքահայ հայտնի արտիստ Մայքլ Արամը, որ զավակն է ցեղասպանությունը վերապրած գաղթականների, իր այս գործը նվիրում է աշխարհում եկսփրված իր բոլոր հայրենակիցներին։ The whole emotional journey for me creating the piece has been very intense. Այս գործի ստեղծագործական ճանապարհը շատ էմոցիոնալ էր ինձ համար։ Միևնույն ժամանակ այն հաճելի զգացողությամբ խորհրդանշում է մեր ազգի հարատևությունն ու առաջընթացը։ Տարբեր երկրներում հաստատված մեծ բարձունքների հասած իմ հայրենակիցներին, որոնք թռչունների նման ծրվեցին աշխարհով մեկ, բայց չձուլվեցին։ Կտրեցին 100-ամյա ճանապարհ եւ բազմացան որպես հայ ազգի նորանոր սերունդներ, որպես կայացած հայեր աշխարհի բոլոր կողմերում։ Տեսեք հայ սփյուռքը որքան ամուր է իր ազգային նկարագրով, որքան հաջողակ է։ Այս գործը հայ զգացմունքների եւ ուժի խորհրդանիշն է։ Խաչիձևը մեր հավատն է, այստեղ մեր ազգի արտացոլումն է, հաստատումը մեր հարատևության եւ հաջողության։ Հուշարձանի հանդիսավոր բացումից հետո Սուրբ Վարդան Մայրտաճարի հրապարակը ողողվեց հայկական երգու երաժշտությամբ։ Վաշինգտոնից հրավիրված տենոր Եղիշե Մանուչարյանի եւ հայտնի դաշնակահար Շահան Արծրուն ու կատարմամբ։ Այս հուշարձանը Նյու Յորքի ամենակենտրոնական փողոցում վեհաշուկ Սուրբ Վարդան Մայրտաճարի բարձրության վրա գրավում է անցորդների ուշադրությունը, հատկապես մթնշաղից հետո, իր բացառիկ լուսավորությամբ ու փայլով, եւ գրավում է ոչ միայն որպես արվեստի հիասքանչ նմուշ, այլ որպես հայ ժողովրդի պատմությունը խորհրդանշող հուշարձան իտես բազմազգ նյու յորքցիների։ Կայնե Քոչարյան, Ամերիկայի ձայն, Նյու Յորքից։